Հայաստանից, շատ շատերը արդեն ինձ գիտեն։ Ես Ռիման եմ, Ռիմա Travel տուրիստական գործակալության հիմնադիր տնօրենը։ Արդեն գրեթե 28-29 տարի է զբոսաշրջության ոլորտում եմ եւ երևի կհիշեք, որ վերջին շրջանում ես գրեթե անընդհատ հարցազրույցներ եմ տալի որոշ լրատվամիջոցների հենց հյուպատոսարանների օրերի գրանցման հետ կապված, հերթագրման հետ կապված, որտեղ շատ քաղաքացիներ ունենում են եվրոպական երկրներից հրավերներ, սակայն այսօր օրերի հերթագրման հետ կապված չեն կարողանում դիմել հյուպատոսարան։ Իմ հարցազրույցներից հետո որոշ ժամանակ բացվեցին այդ օրերը եւ տուրիստական գործակալությունները առանց խնդիրների կարողացան հաճախորդների համար օրեր գրանցել։ Սակայն այսօր մենք նորից կանգնած ենք այդ խնդրի առջև, շատ քաղաքացիներ նստած տանը, տանից օրեր են հերթագրում առանց հարկեր վճարելու, առանց ծախսեր իրականացնելու, կարելի ասել, վերավաճառում են այդ օրերը։ Եվ խանգարում են ոչ միայն զբոսաշրջության ոլորտի աշխատողներին, այլ նաև վնաս են հասցնում քաղաքացիներին, որովհետև դրանք շատ բարձր արժեքներով է վերավաճառվում։ Ուստի ես խնդրում եմ այն մարդիկ, ովքեր որ չեն կարողանում գոնե օգուտ տալ որոշակի զբոսաշրջությանը, գոնե չվնասեն։